Դրսում կան հավաքված մարդիկ ու բոլորի պահանջը նույնացն է Նիկոլ Փաշինյանի հերթապետություն հայտեն, հեռանա, ձևավորություն Ես հակընդեմ առաջարկում եմ, որպեսզի Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը հայտարարեն, որ դուրս են գալիս քաղաքականությունից, որպես երկար տարիների Հայաստանը կեղեքած կոռուպցիոն համակարգի հիմնադիրներ եւ ղեկավարներ եւ նաեւ ընտրակեղծարարներ, առաջարկում եմ, որ Հայ հեղափոխական դաշնակցությունը առաջարկում եմ, որ Հայ հեղափոխական դաշնակցությունը ինքնալուծարվի, որովհետեւ դա մի կուսակցություն է, որը իր 004 շրջաբերականով ֆիքսել է, որ իր նպատակն է Հայաստանի անկախությունից հրաժարվելը, հետո կխոսենք։ Ոչ, մենք կհեռանանք իշխանությունից այն ժամանակ, երբ ժողովուրդը կասի, որ մենք այլևս չի ուզում, որ մենք լինենք իշխանություն։ Դրա մեխանիզմը հայտնի է, դա ընտրություններն են։ Ընտրությունները տեղի են ունենալու բայց թողեք խոսեմ։ Ինչ հատավեք հարցրեք։ Հակադարձեք։ Կոռուպցիային, չգիտեմ ինչ չորթվարկեցիք վերից վերաբերյալ, բայց չկա նման դատարանի որոշում։ Հիմա դուք ինչու եք հայտարարում մի բան, որը հաստատված չէ։ Պարոն Ֆարադյան, եթե ես ճիշտ եմ հիշում, դուք օրինակ Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին որպես լրագրող գրում եք այդ թվում իշխանությունների կոռուպցիայի մասին։ Ինչ եք գրում։ Չէ, Փաշինյանը հերնում հայտարարում էր, որ ազգային Չէ, այսինքն դուք բան եք։ Չէ, թողեք ավար հարցնեք։ Բայց հիմա այսինքն բան է, հա, ես եմ վերագրում։ Լավ, խնդրեմ։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր պատգամավոր ազգային ժողովից հայտարարում էր, որ Սաշիկ Սարգսյանը բիզնեսին 50% փայ է, ես դա որպես լրագրող։ Լավ, հիմա ես ճիշտ եմ հասկանում, որ դուք, չէ, դուք ձեր անունցել եք գրում, բայց ես ճիշտ եմ հասկանում, որ դուք հիմա լրագրողները, այստեղ կոնսենսուս կա, որ օրինակ Սերժ Սարգսյանը եւ Հանրապետական կուսակցությունը ընտրակեղծարարներ չեն եւ կոռումպացված չեն եղել։ Եթե դա է ձեր կոնսենսուսը, ուրեմն դուք ընդհանրապես կապ չունեք Հայաստանի ներքաղաքական դաշտի եւ հանրային մտքերի հետ։ Դե իմ տեսակետն է, ես էլ ձեզ հայտնում եմ եւ ասում եմ դրա համար էլ Սերժ Սարգսյանը հեռացվել է իշխանությունից։ Եթե իմ ասածները սխալ լինեին, Սերժ Սարգսյանը չէր հեռացվի իշխանությունից։ Պարոն Ռուբինյան, վերջերս ասում Քոչ այն բազմաթիվ գույքերը, որ դատախազությունը պահանջում է Ռոբերտ Քոչարյանից ու իր ընտանիքից, որը գումարային մոտ $200 միլիոն է գալիս ու ինքը մուծվելու է, դա ձև չունի։